Բարև ձեզ հայրենակիցներ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սույն թվականի հոկտեմբերի 29-ից 31-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության Դինամո մարզահամալիրում կայացավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Սամբո ումշամարտի 2014 թվականի առաջնություն, որին մասնակցելու հրավեր էր ուղարկվել նաև լաղը ոստիկանության Սամբո ումշամարտի մարզաձևի հավաքականին։ Համար պայքարի ընթացքում մեր գործընկերները գրավեցին մրցանակային տեղեր և պարգևատրվեցին մեդալներով։ Պարոն գեներալ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության կենտրոնական ապահովության կազմը շարված է։ Պետի առաջին տեղը գալ ոստիկանության գնդապետ Հակոբյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն գեներալ։ Սույն թվականի նոյեմբերի 3-ին ոստիկանության կենտրոնական ապարատի Բաքում տեղի ունեցավ հանդիսավոր արարողակարգ, որի ընթացքում լղը ոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը պարգևատրեց ոստիկանության Սամբո ումշամարտի մարզաձևի հավաքականի մասնակիցներին։ Առաջին պատվավոր հորիզոնական զբաղեցրած լղը ոստիկանության ֆիզիկական և մարտական պատրաստության բաժանմունքի ավագ տեսուչ ոստիկանության մայոր Ազատ Անդրյանը և քրեական հետախուզության վարչության օպերլեազոր ոստիկանության կապիտան Մավրիկ Նասիբյանը, ինչպես նաև երկրորդ հորիզոնական զբաղեցրած լղը ոստիկանության շտաբի հերթապահ մասի պարիտային խմբի ոստիկան, ոստիկանության ավագ սերժանտ Գրիգորի Իսախանյանը և երրորդ հորիզոնական զբաղեցրած պետական պահպանության վարչության ոստիկան, ոստիկանության սերժանտ Արման Բեգլարյանը պարգևատրվեցին դիպլոմներով և արժանացան դրամական պարգևների։ Շնորհավորելով դափնեկիրներին, լղը ոստիկանության պետը հույս հայտնեց, որ նրանց հաղթարշավը կշարունակվի այսուհետ ևս ու վարակիչ կդառնա մնացած բոլոր մարզաձևերի հավաքականների համար։ Հպարտությունը, որ մենք քիչ ենք, բայց զոր ենք, ապրենք, բոլոր մրցունային պիտի լինի Ղարաբաղի ոստիկանության առաջնորդ, մենք պատրաստ ենք միշտ հաջողությամբ։ Յուրաքանչյուր հայի համար հայոց ցեղասպանության հարյուրամյակի խորհուրդը չափազանց մեծ է։ Այն մեծ ողբերգություն է, որից առաջին հերթին պարտավոր ենք դասել քաղել բոլորս։ Ցեղասպանության բարոյական իմաստն ու նշանակությունը սերունդներին մշտարդում պահելու համար աշխարհի հայ գաղթօջախներում կառուցում են հուշակոթողներ և ոգեկոչվում անմեղ զոհերի հիշատակը։ Այդպիսի մի հոյակերտ կոթողի շինարարությունը սկսված մայրաքաղաք Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցում, որի կառուցման գաղափարը մեծ ոգևորություն է առաջացրել լղը ոստիկանության ազնագազմի շրջանում, ովքեր մի համուր կազմակերպել էին դրամական հանգանակություն իրենց համեստ ներդրումն ունենալու ազգանվեր այս գործին։ Սա այն նվազագույնն է, ինչ կարող ենք անել մեր հայրենակիցների հիշատակը հավերժացնելու և մեր միասնականությունը վերահաստատելու համար։ Լաղը ոստիկանության ղեկավարության մոտ 2014 թվականի յուրգրոտ կիսամյակում անցկացվելիք խորհրդակցությունների պլանի համաձայն, լաղը ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Գագիկ Ղարամանյանի մոտ տեղի ունեցած խորհրդակցության օրակարգը նվիրված էր ընթացիկ տարվա 9 ամիսների ընթացքում հասարակական վայրերում կատարված հանցագործությունների ուղղությամբ պրոֆիլակտիկ բաժին բաժանմունքների տեղամասային տեսուչների կողմից կատարված աշխատանքներին։ Ոստիկանության պետի տեղակալը հատուկ կարևորեց տեղամասային տեսուչների ինստիտուտի կատարելագործման անհրաժեշտությունը, ինչպես նաև հասարակական վայրերում կատարվող հանցագործությունների կանխարգելման աշխատանքների առաջնահերթությունը, մատնանշելով ծառայության մեջ արկաթերություններն ու բացթողումները։ Օրերս լղը ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանը խորհրդակցություն անցկացրեց լղը ոստիկանության քրեական հետախուզության վարչության ծառայողների հետ։ Ոստիկանության պետի տեղակալը մատնանշելով ծառայության արդյունավետությանը ներազդող հիմնական ուղղությունները կոնկրետ հանձնարարականներ տվեց պատասխանատուների։ Իսկ այժմ կադրեր առանց մեկնաբանության։ Հարգելի համերկրացիներ, հորդորում ենք անփույթ և անտարբեր չգտնվել ձերիս կյանքի և առողջության հանդեպ և ճանապարհը հատել միայն հետիոտնային անցումներով։Իսկ այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում հոկտեմբերի 25-ից նոյեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում
Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Այսպես, հաշված ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է սպանության սպառնալիքի և մարմնական վնասված հասնելու մեկական հանցագործության դեպքեր։ Նշվածները, ինչպես նաև նախկինում կատարված ավտոմեքենափախստնելու հանցադեպով հանցագործություն կատարած անձինք հայտնաբերվել են։ Նշված ժամանակահատվածում քաղաքացիների կողմից Հանրապետության ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 71 ահազանգեր, որոնցից 27-ը Ստեփանակերտի քաղաքվարչությունում, 9-ը Մարտակերտի, 2-ը Ասկերյանի, 15-ը Մարտունու, 8-ը Հադրութի, 4-ը Շուշիի, 3-ը Քաշաթաղի և 3-ը Շահումյանի շրջաններում։ Նշվածներից միայն 3-ն են եղել ընտանյակենցաղային բնույթի միջադեպերի վերաբերյալ ահազանգեր։ Մնացածները հիմնականում վերաբերվել են բուժհաստատություններից հաղորդված կենցաղում անզգուշությամբ առաջացած քաղաքացիների վնասվածքների մասին։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհատրանսպորտային միակ պատահարը տեղի ունեցել սույն թվականի հոկտեմբերի 28-ին ժամը 16:10 սահմաներում Ստեփանակերտ-Գորիս ավտոճանապարհի 2-րդ կիլոմետրին իրարեն բախվել Մուշեղ Սարգսյանի վարած Volkswagen Golf և Հրայր Մնացականյանի վարած VAZ-2606 ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինս երկու ուղևորներ ստացել են մարմնական վնասվածքներ։ Իսկ ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 258 վարորդներ, որոնցից անստավ վիճակում վարելու 17, առանց վարորդական վկայականի 8, սահմանված արագությունը գերազանցելու 145, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Ոստիկանության ծառայողները շարունակում են բնակության շրջանում իրականացնել բացատրական աշխատանքներ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման վերաբերյալ։ Կատարած աշխատանքների արդյունքում կամովին հանձնվել է AK-74 տիպի ինքնաձիգ, ինքնաշեն հրացան, F1 տիպի 4 նռնակ, ինքնաշեն 1 նռնակ, նռնակի 3 պայթուցիչ, ինքնաձիգի 9 պահեստատուփ, գնդացրի շղթա և տարբեր տրամաչափի 583 փամփուշտ։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Բարին ընձեզ։